Վերջերս շատ հաճախ մեր շարժման մասին տարբեր որակումներ են լսում։ Մեզ, մեր ակցիաները, մեր գործողությունները անվանում են էլ պրոռուսական, էլ պրոեվրոպական, էլ պրոամերիկյան, էլ տարբեր այլ պրոեր։ Ես հասկանում եմ, որ տարբեր միջազգային խաղացողներ Հայաստանում տարբեր բաներ են ուզում տեսնել։ Օրինակ Բելարուսի նախագահ մեր շարժումը մեղադրում է արևմտամետ լինելու մեջ։ Արևմուտքի որոշ շրջանակներ կարծում են, որ մեր շարժումը պրոռուսական է։ Ես ուզում եմ այս հարթակից ևս մեկ անգամ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, որ միակ պրոն, որ մենք կարող ենք լինել, դա պրոհայկականն է։ Դա հայամետն է, դա Հայաստանամետն է ու Արցախամետն է։ Մենք բացարձակապես հայկական շարժում ենք։ Մենք Հայաստանը կրկին գործոն դարձնելու շարժում ենք, որը չունի աշխարհակաղակական հովանավորներ։ Մենք մեր երկիրը արուծախի չենք ենթարկում։ Մենք գեոպոլիտիկ խաղեր չենք տալիս։ Մեր շարժումը չունի աշխարհակաղակական տերերի կարիք, բայց այո, ունի միջազգային գործընկերության կարիք։ Այո, միջազգային համագործակցությունը շատ կարևոր է, բայց պետք չէ շփոթել այդ միջազգային համագործակցությունը ծառայություններ մատուցելու հետ։ Իսկ այս իշխանությունները ծառայություններ են մատուցում, և դա անում են մեր երկրի ու մեր պետության հաշվին։ Մեր խնդիրներից շատերը սկսվեցին այն ժամանակ, երբ միջազգայինորեն ընդունված նորմերին ու սկզբունքներին, որոնք ի դեպ ներառում էին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, առաջ քաշեցին անտրամաբանական տերմիններ ու սկզբունքներ, ինչպիսին է օրինակ անհասկանալի արդարության սկզբունքը։ Եթե առաջ մեր ձայնը լսելի էր, ընկալելի էր, և Հայաստանի Հանրապետությունը վստահելի գործընկեր էր, որը չեր խաղում աշխարհակաղակական տարաձայնությունների, արտաքին քաղաքական բախումների, շահերի բախումների վրա, այլ այդ շահերի համադրությամբ էր առաջ գնում, ապա այսօր արդեն հայտնի է, որ 44-օրյա պատերազմի պատճառը հենց այսօրվա իշխանությունների ձախողված արտաքին քաղաքականությունն է։ Նրանք նույնիսկ չկարողացան պատերազմի ընթացքում մեզ աջակցություն բերել, իսկ այսօր մեր երկիրը դարձել են աշխարհակաղակական քամիների խաղալիք։ Հայաստանը կորցնում է իր ինքնուրույնությունը, կորցնում է իր իշխանությունը, միջազգային գործընկերների մոտ կորցնում է հարգանքը, և ցավոք մեզ օգտագործում են ըստ քաղաքական նպատակահարմարության։ Բրյուսելյան վերջին հանդիպումը դրա ամենավառ ապացույցներից է, և ցավոք ոչ միակը։ Այդ հանդիպման ընթացքում գրեթե բաց ձեռքով հայտարարեցին ու ազդարարեցին Արցախի հանձնումը և Հայաստանի մասնատումը ճանապարհային հանգույցները տրամադրելով Ադրբեջանին։ Այսօր են շարունակում են միակողմանի զիջումները և խաղաղության անվան տակ մեր երկիրը քանդելու քաղաքականությունը։ Սակայն միջազգային հանրությունը պիտի հասկանա, որ այս մարդիկ չեն ներկայացնում մեզ, այս մարդիկ չեն ներկայացնում մեր ժողովրդին։ Մենք շարունակելու ենք Հայաստան ժամանած յուրաքանչյուր պատվիրակության, յուրաքանչյուր պետության ղեկավարի և յուրաքանչյուր բարձրաստիճան պաշտոնյայի ցույց տալ, որ այս իշխանությունները չեն կարող խոսել և պայմանավորվածություններ ձեռք բերել մեր անունից։ Գիտեք, մենք հյուրընկալ ժողովուրդ ենք։ Երբ ճանապարհ ենք փակում, երբ ցույց ենք անում, երբ խաթարում ենք ձեր պաշտոնական ծրագրերն ու օրակարգերը, ձեզ մի շատ կարևոր բան ենք հուշում, որ դուք պատեր պահի չեք եկել Հայաստան։ Դուք եկել եք Հայաստան մի ժամանակ, երբ այն ղեկավարվում է դավաճանի կողմից։ Եկել եք Հայաստան մի ժամանակ, և այդ դավաճանը մեզ վաճառում է։ Եկել եք Հայաստան մի ժամանակ, երբ ձեր այցերը կարող են օգտագործվել որպես միջազգային սատարման հիմնավորում։ Հետևաբար մի եկեք Հայաստան այս ընթացքում, սպասեք, մինչ հայ ժողովուրդը նորից կլինի Հայաստանի տերը, այդ ժամանակ դուք իսկապես կտեսնեք հայկական հյուրընկալությունը, որովհետև դուք այդ ժամանակ կլինեք հայ ժողովրդի հյուրը, ոչ թե Նիկոլի անձնական հյուրը։ Այո։ Ես ուզում եմ անդրադառնալ Եվրոպական միությունը ներկայացնող որոշ գործիչներին։ Աշխարհակաղակական խաղերի համար մարդու իրավունքների ոտնահարումը անտեսելը ուղղակի անընդունելի է։ Մեր տարածաշրջանում երկակի ստանդարտներով առաջնորդվելը
ուղղակի անընդունելի է։ Նիկոլ Փաշինյանին սատարելը ձեր շահերի համար եւ ի վնաս հայ ժողովրդի անընդունելի է, եւ մեր ժողովուրդը դա չի ընդունելու։ Ես որպես մարդ, ով ամենաշատերից մեկն է աջակցում հայ-եվրոպական հարաբերությունների ամրապնդմանը, վստահեցնում եմ ձեզ, որ դուք այս պահվածքով ավելի շատ եք վնասում հայ հասարակության մեջ եվրոպական իրական, եւ կրկնում եմ, իրական արժեքների ընկալմանը, քան որևէ այլ գործոն։ Վերջ տվեք։ Չգտնվող քաղաքացիներին։ Համանչեք մեզ կամ այս հրապարակին, հոգ չէ, սկսեք ձեր ուրույն պայքարը, այնտեղ, որտեղ կամենում եք, այն մարդկանց հետ, ում ավելի եք վստահում, քանզի Նիկոլը պիտի գնա բայց ձևակերպման մեջ, բայց չպիտի լինի։ Լցրեք այդ բացը ձեր եսով, բաց առեք բայցը։ Այդ բայցերը շռայլություն ու ճոխություն են մեր ազգի համար, որը մենք թույլ տալ չենք կարող։ Եկել է ժամանակը փոխարինել այդ բայցերը ձեզանով։ Այստեղ գտնվելով եւ ձեր միասնականության ձայնը բարձրացնելով, եւս մեկ անգամ աշխարհին ցույց եք տալիս, որ Հայաստանին պարտադրվող լուծումները չունեն լեգիտիմություն, որ Նիկոլը չունի մանդատ մեր բոլորի սանունից բանակցելու Հայաստանի ու Արցախի ապագայի համար։ Այստեղ գտնվելով ապացուցում եք աշխարհին, որ մենք պատրաստ ենք վերականգնել ազգային արժանապատվությունը ու զարգացնել մեր պետականությունը։ Հետևա